Pari, Luisa Masum, Ձեզ կոլորիտ, Pari, օրհնյալ կիրակ է մաղթում, մեզ բոլորիս, Աստծո խաղաղությունը թող լինի համ բոլորիս տներում, համ էլ ողջ աշխարհում, քանի որ տեսնում ենք, չէ, սիրելիներս, ինչ հակատարվում, ոնց հակատարվում, ինչքան ուզում ա, ես փորձեմ չքաղաքականացնեմ էջս, միևնույն ա, չի ստացվում, քանի որ մենք հայ ենք, մեր ազգանունն է Յան, մեր երակներում հայ արյունահոսում, ու չի ստացվի էլի որ սենց ձևանաս անտեղյակ, ու չասես, որ չի հետաքրքրում քեզ աշխարհում կատարվող ոչ մի բան, նա մանավանդ ինչը վերաբերվում ա մեզ, ինչը վերաբերվում ա Արցախին, բայց թե էդ ա, ցավոք սրտի ունենք, էն ինչ ունենք, ուղղակի չանդրադառնալ է, չեմ կարողանում մի տեսակ, ստեղ այսենց համովություն ենք սարքում, մերոնց համար շաղում այն կուզում, այս ասքեն, թեվիս ես մոս տարույնակ ձևով սկսել ացավալը, այդ որ մի բան էլ, որ ուզում եմ բարձասնեմ, չէ, ինձ թվում այն կանձան էրա, ինձ թվում ա հոդի ինչ-որ խնդիրա, էլի, կամ անսամտ բոլորում, չգիտեմ, մի խոսքով, այս օրը կիրակի, մտածում էի բոլորով տանն են կլնելու, բայց ընդամենը առավոտ բոլորով մի հատ սրճել ենք, մերոնք գնացել են գործի, տանը մնացել ենք ես Ինգան Ալեքսը, Ինգան այս պահին խանութ ումա, գնաց խանութ, դե գիտեմ էլի միշտ գնում մի քիչ ուշագալիս, իրասով որ խանութն ա, մինչև գնա, մինչև զրուցի և այլը, ասում եմ դու մինչև գնաս, ես բաժանորդներս հետ կոֆե խմեմ, ու սրտիկս։ Հազրս ու շես իրենի բաժանորդներ։ Շերտի պտցույս դուր։ Ես ուրտ եք տանի։ Ինչ ես պարձասնում։ Այսօր առավոտ, աղբերես ուրեմն, շոք հայելի տե շատ էսօր, 28 աստիճան աստեղ, հա, սիրուն ոսուրտի, որով մաշերը, ու վերջ էլի որոշեցին թե թե պակնվեն բան, շորերի մեջ նկատեց, որ ես շորը առել դեռ չի հասցրել հակնի, ու մեկ էլ Ալեքսը զվայ քերի ես ինչ լավնա, ասմաթեքր մի հակի, էտա հակավ, իրան լավ հավեսով էլ սազումա, երեխեք ճան շատ եք գրում, Ալեքսին նորավոճ ես հակցրեք, Ալեքսին նորավոճ են հակցրեք, պատկերացրեք, որ Ալեքսը ամեն ընչից էլ օգտվումա, ինչը, որ ես հարմար եմ գտնում, եթե ես նախնդրում եմ, որ ինքը հակնի ես ոճի շորտ, ուրեմը նախնդրում եմ հենց այդ ձևը, որովհետև ես պահը էդ ա թերադրում։ Հիմա առավոտ բարի լույսով մտածում էիք իրագիրնի, գնանք եկեղեցի, ու այնպես լինի, որ ես Ինգան վերջ էլ, իտնովի գնանք, են էլ մերոնք գործի են, մի քիչ, ոնց ասեմ, աշխատելու ձևը փոխեցին, որովհետև առիթ ունենք նշելու, ու էլ ոնց գնաս եկեղեցի, եթե մարդիկ տան տղամարդիկ դրսում են, իրանց ուտելա պետք, վերջելի, պետքա որ տանը կինը լնի, սարքի դնի, մանավանդ ես էլ որ ստեղեմ, ուզում եմ ամեն ինչ ավելի շատ ես անեմ, քան թե Ինգան, քանի որ իմ գնալուց հետո, այսպես թե հենպես,
այսքան ժամանակով ավել բնականաբար ինգան կամ հենց իրանք, որովհետև որ ասում ատան մեջ տարբերություն չկա, իրոք չկա, եթե մի տուն ես ու այդ պահին պետք է անես, ուրեմն պետք է անես, բայց փառք Աստծո միշտ մեկ չէ, որ ես սուրճ խմելուց դեռ չխմած, միշտ իմ սրճեփը լվացել եմ, մի տեսակ համ բնավորություն է, համ էլ ոնց որ թե մամայիս դաստիարակությունն է տենց, ու փոքրուց սովորել եմ տենց, որ մաման ասելա պետք է տենց լինի, ուրեմն պետք է տենց լինի, այն ժամանակ դժգոհում էի, ասում էի, ով ես ինչա, ես կողմ են, կողմ են, կողմ, հետո հետո մեծանալով, ոչ թե հասկացել եմ, այլև շնորհակալ եմ, որ իմ մաման այդքան մանրակրկիտ ու սիրուն ձևով մաքրած էր, մի քիչ գովամ հա ինձ, աղջիկա դաստիարակել, որովհետև մաքրությունից լավ բան եթե կա, դա նորից մաքրությունն է։ Երեխեք ջան, հիմա ինչ ենք անում, հատուկ ուզում եմ ձեր հետ սրճեմ, որովհետև մի գրառում սենց սիրտը շոյելա մի այլ կարգի, սրտիկ ջան, ընդեղից մի հատ անձեռուցիկ տաս, ուրեմն առավոտ բարելույսով չի ստացվում նախորդ օրվա բլոգը տեղադրեմ, թե քանի ժամ կտեղաչեմ կարա ասեմ, բայց որ չի ստացվում, այդ վստահ կարամ ասեմ, երեկումվա ժամը 6-ից ես ուզում եմ բլոգներ բռնեմ մեջ, չի լինում, ու նորից չի լինում, չեմ էլ հասկանում, ինչումն է խնդիրը կայանում, ու առավոտ վեր կացանք, մեր ոնց հետ կոֆե խմեցինք, սենց նենց, նենց միատ սրան նայեք էլի, միատ ես թակավոր բալին նայեք էլի, միատ ես սրտիս կեսից շատին նայեք էլի, որտա ես սվորեմ, ինչ պետի դոկտերն է բինի հատ, անպայման, ու խոսքը շարունակեմ, սենց որ ձերքերն էլ գլխի տակա չէ դնում, այ ասում եմ Աստված ջան, շնորհակալ եմ քեզ, որ ես ունեմ այս թակավոր տղուն, ինչ էի ուզում ասեմ, միտքը տարավ տղես նենց հավեսով պարկեց էլի, հա գրառումներից էի խոսում, մի քիչ ներող այս պահին մեկ ու մեջերով եմ պատասխանում, ինձ թվում է ըմբռնումով եք մոտենում, գիտեք որ ուշ կսում միտքս ավելի շատ հարազատներից եմ տվել, քան գրառումների, բայց այնպես չի, որ ուզում եմ ձեզ նեղացրած լինեմ, անտեսած լինեմ, չէ, չկա նման բան, ուրեմն առավոտվա սուրճից հետո ասի պահի տակ մի հատ նայեմ էլ ինչ կա գրած, ինչ չկա գրած, ով լավ բան գրեց, ով մի խորհուրդ տվեց, ով ինչ հետևություն արեց, մեկ էլ նայեմ հազար ներողություն, անունը չեմ հիշում, մի հետևորդ գրել է, Անահիտ, ես իմ կյանքում ոչ մի անգամ սուրճ խմած չկամ, ամեն անգամ ասում հենց միացնում եմ քո վլոգը, ոնց էր գրել, ուզում եմ իրաբարերը հիշեմ, հենց միացնում եմ քո վլոգը, ասում եմ վերջ, վեր եմ կենում, էսա ես էլ իմ համար կոֆե եփեմ, Անահիտի հետ խմեմ, այն հանգստությունը, որ քեզանից ա գալիս, այն դրական լիցքերը, որ քեզանից ա գալիս, ոնց որ ասում ինձ անհանգստացնի ու ասի վեր կաց կոֆե ընդիր, կոֆե ենք խմում, մեկ էլ ու ես ասենց համկարդում եմ, համ ինձ ու ինձ ճպտում, մեկ է մտքիս մեջ ասում եմ, լավ, վերը մի կողտից մերոնք նայենք, ասենց այլի ծնդեց, իրան սկսեց ծիծաղել, բայց դե արդեն իրանք գիտեն, մեկ էլ ու հետաքրքիր այլի մինչև վերջը կարդա, հասկանամ ինչ ա վերջը, ինչ առնում, խմում այմ հետ կոֆե, թե չեմ,
Մեկել ասումա, ու մինչև ես վերջի, պահը իմ մոտ ամեն օր ես ասում եմ, չէ լավ, մնա վաղը կխում եմ, բայց ասումա, այդ վաղը շուտով կգա ու այնքան ասենք համծի ծաղս էր գալիս, համաճելի էր, համ ինձ լավ է զգում ու նմանատիպ գրառումներ շատ շատ ենք կարդում, լավ ասի չէ, կարդում, շատ ենք կարդում, որովհետև համ ես եմ կարդում, համ ինգան, մեկ էլ նայում եմ նայած գրառումներ, ասում եմ ինգա, բան ու գործ չունես, կոմենտներ ես կարդում, ասում ես միշտ էլ կարդում եմ, սենց ծիծաղել էի ինքան շատ, ասում եմ մտքիս ծայրով անգամ չեր անցնի, որ դու կնստես իմ գրառումները կկարդաս, ասում հա բա ոնց, մեկ էլ իրիկ ունեմ, լսեմ, որ վիդեոս ա միացրել, լսում ա, սենց պահի տոկոս կարող ա ինձ աթվում, հետո չէ այն մարդվում, սկլնի, որ ինձ աթվում, սենց գլուխս մարդացրի, ասում եմ վիդեոս ես նայեմ, ասում ա հա, ասի, մեղ ա, մեղ ա, սենց բան է չէ, տեսեք են թանի մարդը, նույն վլոգեր մարդը կողքիտ նստի, կնի, ապրի, իրան թողած վիդեոն, ենքան ենք ծիծաղել ու կատակ էլ, չապ չկար, սահման չկար, մեկ էլ հմի էլ տալությունը սապրնել, ասում եմ չէ, դու ինձ ստուգում ես, որ լատելաս, ինչ եմ արել, ոնց եմ արել, ուր գնացի, որովհետև են անգամ գնացել էի առանց իր այդ, որ ավտոբուսով մեր ու տղա գնացինք մանգալու, ասում ավսյո, դու կարաս հանգիստ, կու գործ էր նարանց ինձ անես, էլ ես կեզ պետք չեմ սենց կատակով, ասում եմ ոնց պետք չես, ինչքան պետք չլնես, չլնես, հաստատ պետք ես, այդ այդպիսի սենց հավես պահեր եղավ, այսօր էլ դե նեղվում ես էլի, նույն պատկերացնում եք, նույն վիդեոյի վրա ժամերով ես է աշխատում, սենց մտածմունք իր մի ուղությունն էլ է տարնում, քաշեց, չքաշեց, ներբեռնվեց, հաստատվեց, ինչ եղավ, ոնց եղավ, չիլնում ու վերջելի, գիտեմ ես ամիքի չէ ուշան, այս պահին տասանց, այս ամինչև 11-12-ը որ չլնի, մինչև էդ էլ հաստատ չիլնելու, որովհետև արդեն մոտավոր ներբեռնելու ժամերը գիտեմ, քանի որ կապս կաբելա ինչի, ստեղ գիտեք թե ոնց ա, հեռախոսի մեջ ինտերնետա, ճիշտ ա, օգտվում եմ այդ Tele2-ն, վերջը գիտեք էլի, քանի կապ, քանի, ինչքան կապ կար, հերթով փորձեցի, վերջում Tele2-ն իրան արդարացրեց շատ, ուղղակի դանդաղ աշխատում, բայց որ աշխատում ա, դա միանշանակ ա. Ահա ներեխեք ճան, այս էլ իմ առավոտվա զրույցը, հիմա էլ չեմ ասում, որ առավոտ մանավանդ է շոքին, որ չթարմանաս մի հատ հավեսով ծնցուղ, դա ամեն ինչ արժե չէ, բայց թե գիտեմ ես ադուս կանք, նորից նույն պատմությունն ա, նորից նույն գործն ա, այնպես որ մեր մոտ շատ շատ շոք ա, վերջապես Դավիթին ասում եմ, Դավիթ, կարող ա այսօր գնանք գետ, ասում ա չէ էլի, թող ջուրը տաքանա, հն տղես սարտնեց, ջուրը տաքանա գնալու ենք սրտիկս, հա, բայց թե մամայիս հետ որ խոսում էի, մամաս էլ ասավ, որ երեկ լավ, լավ շոք ա եղել, այսօր էլ մի քիչ իջել ա տակությունը, ասեց այսօր վարդավարա, ջրոցին, որ խաղում են, պատկերացնում եմ ինչ հավես կլնի, բայց եթե անկեղծ ես որպես Ստեփանավանցի չեմ հիշում, որ մեր մոտ տենց մեջ շուքով նշվեր չէ, ես հիշում եմ, որ տատու պապիս մոտ, որ գնում էինք, նա մանավանդ սարում, որ գնում էր, մեջ շուքով նշում էին, հավեսով կերուխում անում, գարմորդում, նազուկ տխում, ենքան լավ եմ հիշում, տատս նենց հավեսով նազուկ էր տխում, այդ նազուկի
Հոտը մինչև էս պահը ես սկնում, էլ չեմ ասում համի մասին, աննկարագրելի համու հոտ ուներ այդ նազուկը, որ ոչ մեկ չի կարա տենց թխի, էլ չեմ ասում տատիս թխած մատնակաշ փոքր սենց մատնակաշներ էր թխում, էլի անմահական համու հոտ ուներ. Այդ ժամանակներն եմ ես հիշում, որ վարդավառ նշեին, հավեսով էլ նշում էին, սեղաններ սարքում, իրար շնորհավորում, բայց մեր քաղաքում չէ, այս վերջի մի քանի տարիներն ա սենց պարտադիր ավանդույթ դառած, նշում են ու նշում, այդքան բան, երեխեք ջան, պահի տակ մեկ էլ ինչ հիշեցի, տոմսերի համար էիք ինձ անընդհատ ասում, տոմսերն արդեն ունենք, փառք աստծու, ես էլ էի անհանգստանում, որովհետև օրորի գնալով թանգանալ, դե գիտեք, առջևում օգոստոս ամիս, ով գնացած ա հետակալու, վերջով էլ կուզի գնագա, կրկնակի կվճարի, այնպես չէր, որ մեր տոմսն էժան եղավ, լավ էլ թանգ եղավ, բայց կարևորը, որ տոմս ունենք, օր ունենք, արդեն հստակ, գիտեմ, լավ եմ չէ սենց այսքան տեղը սենց բարձր ասի, ու իրոք, զգում եմ, որ իմ տունը կարոտել եմ շատ։ Այսքանը, բայց ոչ մեկին դեռ չեմ ասելու, գնալուս օրը, Էրեկ Դավիթն ասում է տոմսերը կա, ասում եմ հա, բնականաբար իրան ասել եմ, ասում եմ, բայց մամային չասես, մի մաման լսի, գիտեմ նեղանալու ա, բայց ոչինչ, գնալուց մի օր առաջ մամայիս կասենք, որ մարդ ա էլի, շատ չմտածի, շատ չանհանգստանա, ինչ ու ցույց տամ, սրտիկ ջան, Lunchbox. Mam, բայց ես մամ մտքումը ծավ անցավ, ճամարյոտով, ինչ կարանք մենք, պեչենի։ Կդնենք քուրյուկ զակը, ինգա քերակինը մեջին մի բան կդնի, կհանես կուտես։ Ինչ։ Կմտածենք։ Շորմա։ Հա։ Ահա, ներեխեք ջան, բնականաբար մամայիս ասելու ենք, բայց վերջում, որ թե չէ սաղորը գիտեմ էլ են փոքր երեխ նենց էլ արդեն համ Ալեքսիսը կարոտել մամայիս, էլ չեմ ասում թե մամաս ոնց ա կարոտել Ալեքսին, ու ենքան ուրախ եմ, որ դուք էլ եք զգում, քանի գրառում կարդում եմ, որ ոնց ա տիկին Թամարան դիմանում առանց Ալեքսի, պատկերացրեք, որ մի կերպ, բայց էս էլ էր պետք, իրոք պետք էր, համ ինձ էր պետք, համ Ալեքսիս էր պետք, ստեղ էգոիստություն արի, ինձ էլ շեշտեցի, բայց երեխեք ջան, իսկականից ինձ էլ էր պետք, որ իմանանք Հայաստանի լեռներից ու սարերից են կոմ, ինչ կա նաև ուրիշ աշխարում, հույս ունենանք մեր վերջի գալ գնալը չի լինելու, աստծօրհնությունով, օգնությունով, հույս ունենանք դեռ շատ անգամներ կգնանք, կգանք, հույս ունենանք դեռ ուրիշ կողմերի վրա այլ կգնանք, աստված մեծ ա, աստված օգնական լինի բոլորիս, կարևորը խաղաղություն լինի մեր երկրին ու ողջ աշխարին, ես ըհա նեկար, թե չէ վեր եկենում, ինգա նեկար, ուզում էի ասեմ, ես մոռացել եմ, որ պետք էր խառնել, էլ են հենց էս պահին, որ ցանկացավ էր կենամ, ինգան եկավ, հիմա տեսախցի կսանջատ եմ, գնանք իրա հետ էլ կոֆե խմենք, քանի որ առավոտվա համար ես մի տեսակ փոքր առնում, դրա համար կրկնակի խմելը չի վնասելու, բայց թե ամեն ինչն էլ չափի մեջ ա գեղեցիկ, դա կլնի խոսել ա ձևը, դա կլնի հագնվել ու ոճը, թե կուզ ուտել խմել ու ձևը, ամեն ինչ, որ չափի մեջ լնի,
Կյանքում ոչ մեկ ոչ մի բանի չի տուցվի։ Իհարկե։ Այնպես որ գնամ այսօրվա կոֆեն էլ ես եմ։ Ուրեմն ասում եի, չէ՞, սուրճս խմեցի, ինձան եկավ վերջը։ Ստեղ մի սենք է փում, կարմիր հավեսով տնական բորշ ենք անելու։ Ստեղ իմ անհանգիստ բալենա, որ ասենց խառը սրտով սպասում է, թե մենք այսինչ ենք սարքելու, քանի որ այսօրվա ընդմիջումը այսենց համողություն ենք անելու, բաղադրատոմսը Անահիտ խոհանոցում կտեսնեք ու ձեր գնահատականը կտակ։ Պատրաստելու ենք նաև շաուրմա, որ ընտանիքի անդամները գոհանան մեզանից, նամանավանդ Նարեկս ու Ալեքսես։ Ալեքսես Կուտի ու Նարեկսեր ու Քերի։ Ու Քերի։ Մնաց Սամվել պապը, չէ, Ալեքս։ Մնաց Սամվել պապը, մնաց Նարեկը, մնաց դու, մնաց մենք։ Մնացինք մենք։ Մնացինք մենք։ Սենց բաներ։ Ես համ նկարում եմ մյուս էջի համար, համ մսի կապն եմ հավաքում, թրփուրը, կապը մեր նորեցիներն են, չէ, ասում, գրառումների բաժնում կգրեք, էլի, այլ ովքեր են, մսի թրփուրին, կապ ասում, այ որ սկսում եմ արդեն դուրս գալը, չեմ սիրում, որ թողամ ինչա թեշերտը հաստանա, հետո նոր հավաքեմ, որ մի անգամից լինի։ Դրա համար արդեն իսկ տեսեք ինչքան ինքը թափանցիկ, լավ արգանակա ստացվելու, բնականաբար այդ ճաշնել ավելի համով առնելու, ավելի պարզ ջրով, քան թե սևացած։ Այս սենց բաներ, ստեղ սենց հոսկորոտ միսա, որ դառնամ ուրեմն բորշ, ստեղ էլ էսա պատրաստվում, որ մեր տղամարդիկ գոհանան մեզանից։ Հիմա բոլոր բաղադրիչներն արդեն պատրաստ են, դա կլինի կանաչին, միսը, գազարը կորյական ձևով, էջում կա պատրաստած, կարող եք նայել, տեսնել, այստեղ կաղամբնա, սոուսը, վարունգը ու կտրտած լավաշը, սովորական շերտով կսեցինք սոուսը, կաղամբ, հավի միս, որ կտրտել է կուբիկներով, վարունգ, գազարը, գազարի բույրը խենթացնողը, ինքը շատ շատ համեղ ստացվում։ Եվ ունենք կետչուպ։ Ես որ Հայաստան էի, իմ խոհանոցում ես էլ եմ այն նմանատիպ կետչուպն օգտագործել, ուղղակի իմը շշով տարբերակ էր։ Այստեղ ինգան որ բերեց, բավականին հաճելի էր, ու նման սոուսը շատ շատ համեղ է։ Պատրաստում ենք մյուսը։ Ահա Նրեխեք ջան, թեր կարգորդում ես։ Ոխ հարատոքը։ Բա որ ասում է, ստեղ որպես ընդմիջում, այսենց համով
շաուրմա հետ պատրաստել, ստեղել հաբեքսը ուզում եմ համտեսի, բայց որ սեղանի մոտ դնեիր, ավելի ճիշտ դնեք, գնանք զատ։ Ալի։ Ալի գնաց։ Ստեղ հեսա սեղանը բացելու ենք։ Դու բացի, ես չեմ կարա բացել։ Դու մի համտես։ Համովա։ Հաստատ։ Հա։ Ինգա քերակին ինչ ես ասում ապրես։ Ապրես ինգա քերակին։ Ես ապոլորով կհամտեսենք։ Ոնց ասիրում։ Երևի չլնի տենց երեխան, որ չհավանի։ Շատ համովա։ Հա, ասիշտ։ Նա դու է կպորձես։ Ես է կպորձեմ։ Սիրելիներ ես։ Շատ սիրելիներ։ Հա ինչ կա, ես ուր ինգա։ Ենց գնակ։ Ոնց գնակ։ Հայնոր վանումա, ուղիղ։ Հա, բեր ուղիղ, ուղիղ գնակ։ Ուղ շատ սիրելի պաշանորդներ, սիրտես։ Ուրեմը։ Սիրտեք։ Հա ինչ կան գործ են կարել մենք։ Պատուհանի դրան վրա շարչիկ կա կոպցրած։ Հա, ցիրկի պլակատ է։ Այսինք իսկ որ գնակ չես ցիկոցի։ Չէ, չէ պետք կակացի։ Ցիրկին ինչ կտան։ Ցիրկամ կենթանիներ են, էլի գալիս Ալեքս ջան։ Նայած ինչ կենթանի կա։ Ու կերևա։ Դե չեն կարա կանձնեն։ Իսկ ուրիշ տեղ չկա, այն գա, որ ավելի մոտիկ գնա։ Այդ քանի հավես չկա։ Ուրեմն թե ինչքան շատ գործ են կարել մենք։ Տիվ ու հաշիվ չկա։ Վերջում մենք որոշեցինք հարց ու տալ։ Կծե, ծածկ։ Չէ, ստոնացարի։ Փուշը ծապի է։ Հայ, փուշը։ Գնանք մի տեղ։ Մի տեղ գնանք։ Սուրճ խմենք։ Ալեքսը մարոժնիկ ուտի։ Բայց բաժանորները ասել են մի հատիկ կուտեք մարոժնիկ։ Մենք էլ սուրճ կխմենք։ Դուք խմեք ձեր սուրճը, ես եմ մարոժնիկը։ Հիմա ինչ անում ես, ոնց անում ես։ Թայլերը նորից մեզ տանելու է դեպի իմպերիալ, ուրիշ տեղ չկա։ Դե ուրեմն գնում ենք իմպերիալ, ծեզել մեզ հետ տանում ենք։ Տեսադի սիրկը դրան լոկատ կպցրած։ Պլակատ են վերել կպցրել, ամսի 26-ից մինչև օգոստոսի 6-ը ցիրկ կա։ Ցիրկ կա, բա ինչ տեսնենք։ Իսկ մի որ օրնենք մենք գնում։ Իսկ մի րոպ է, ցիրկի տոմս չեն տալու։ Դե պետք է առնենք, էլի Ալեքսը։ Տերերը ենք տուն, թե հետ ենք տա։ Առնելու ենք։ Հետ առնենք, գնանք ցիրկ։ Որ առնենք, հետո տուն չենք բերի։ Կտանք դերին։ Մամա, մեզ մա դեն այն արաքիչի խանութը տա ինձ։ Այն պետք չի, ասես այն սվետա ֆորնա ընդ։ Մամա, նի էսի արաքիչի խանութն է։ Մենք պետք է մտնենք խանութից մի հատ ամաննային ու արաքիչը բերի։ Դեն այն խանութը։ Չէ, նա խելոք մնա։ Չնաց։ Ահա, ներեցեք ջան։ Դեռ քայլում ենք։ Ոչ թե եկանք իմպերիալ, ասինք մի հատ գնանք ակվապոլիս,
նայենք ինչ կա չկա Magnet Cosmetics de Imperial-ը մեր չէ ինձ մի հատ է Magnet Cosmetics ուղենամ գնանք ու վերջ այ հեսա եկելենք Ակվապոլիս գնացինք Հանը հետ եկելենք այելի ես սիրուն խանութ մեկել ստեղ առևտուր եմ ավել գինաս մա լրիվ ու իսկին կասայի մոտ վիճարում եմ լրիվ ու իշ մտացում եմ երևի թե շփոթել եմ մեկել վաճառողը ասում է որ Մենեջին նայում են, հետևում են ու վերջապես այս երրորդ ամիս վերջապես այս երրորդ ամիսն է սա կլինի մենք դրսում ենք ահա որ մեզ ճանաչեցին ու այնքան հաճելի է այս են սիրում հավեսով լավ խանութ հա դուրս ենք արդեկա որ երկրորդ անգամ ենք եկել Ճիշտն ասած սրտից դարդեր եղել Ալեքսը բրիլոկ էր ուզել ուրա բրիլոկը Դե բեր չվեր կադար ասենք մի հատ է բրիլոկ վերցնի Ու գնաց Բաժանորդները չեն տա Իմ նկարելուն չի խանգարում խանութը բոլորին նսա Հազարից մի անգամ հայեր են ենք լսում այսքան Մերանք երկու ամիս դրսերը վերջապես ինձ նենց հավես է, նենց հետաքրքիր զգացողություն է, որ սովորել ես էլի մի տեսակ արդեն, որ ուր գնաս քեզ ճանաչեմ ու հայերով ենք ստեղ Մամա լավ էլի, ընդհանրապես լավ էլի, հա Սյո, ապրես, որ դու քեզ տենց լավ պահեցիր Գնանք մի սուրճ ճեցում ենք հարս ու տալ ու դամոլ Երեխեք ջան գնացինք Կարի Ոնց նկարում ես Նարեկ իննայի Վրայինքը չունի բերի Նարի Վրայինքը Նարիքը Ավեքսին Եսին Նարիքը Ռոլիկով ռիլոկուս է ծառա Հա, այո Որոյդ է կեսնում ուրեմա մեր էջը ճանաչել էր Հա, ճանաչել էր Մենք մի անգամ Այս յութուբում տեսել էին, գիտես Թողտել էին Տեսար ոնց էր ասում, ասում էր Մաման ինչ լավ ակու հետ խոսում Մամա, ես կեզ ինչ պամմա որեցի Ես ընդհամենը լորիկով բերիրոք եմ ուզել Ասեցի ինչ արժա բերիրոքը Բա ինքն ինչ ասա Ասեցի գտա Ստեղի փողը որն ա, դրամնա թե ռուբլի Ռուբլի, ասա, ես ընդհամենը բերիրոք է, ասեր, ասեր, ասեցի ինչ ասա Ես կարամ նվիրեմ, ես էլ ասեցի չէ Լավ էլի, մամ, լավ էլի, ինչի ես հետ արա, բա ես ուզում էի ինքը ինչ նվիրեմ Չէ, Ռուսի մամա, ռուսի խճում ես, ես ընդհամեն ես բերի ռասկը։ Ասում սուս է նոտ կանտով, բայց ես կես ինչ ասեցի, չասեցի, որ ես բերի զգոյեմ ուզում մի են գնի, 2000 դրամ ասեցի։ Չէ, 400 դրամ։ Ստեղ եմ, փողը Ստեի ռուբլինա թե դրամը։ Դրամը։ Մամա չասեցի, ես քեզ բանսարում ինչ մամա որեցի։ Մակը Ինքը չունի բերիրո։ Ինձ ամենահավես բանը։ Գարիկ չունի ինքը ինձ քշերը։ Նստենք սպասենք մեր պատվերին։ Ուհ, սիրելիներս, լավ հավեսով ժամանակ անցկացնելուց հետո Բայց կարող ա ստեղ մի հատ Ալեքսիս հետ նկարվենք։ Չէ, էլի հիմա։ Ահա։ Կեսից որոշեցինք նկարվենք։ Նկարվեցինք։ Արի, ստեղ այ են տեղնա, որ ամեն Իրիկո Դավիթը Ալեքսիս կողքին անստացնեմ, դե էլ չեմ ասում։ Շունա, հա։ Դե էլ չեմ ասում, մեզ էլ հետը գալիս ենք, տախտաղակուտը
Başka? Ha. Başka hapsutalı. Kofe khmelo urishpan. Urishatita. Ami hov zov havesov. Dinemeng tepi ton. Ինչև էլ գնանք, մերոնք արդեն եկած կլնեն կարևորը, կալիս ես ազիս, ամեն ինչ ունենք, Ալեքսը ոգևորվել է մի այլ կարգի, ինչքան քիչ բան է, չէ՞ պետք։ Բելիրոք, բելիրոք, որ այդքան ասում է… Որ է պոնչոն, գողլի, գող, ես թշերը տամ պոկեմ, ես թշերը տամ պոկեմ։ Հայրեք ջան, հաճելի ձևով քայլել ենք, տուն ենք եկել ու նորից ջուր ենք բերում, Ալեքսը նստել է շենքի բակում, այս անգամ եկել ենք ես ու Ինգը, հետաքրքիր է նաև, որ ինքն իր չափն ունի, այսա կգա, կգա, ուստեղ էլ մնացորդ է, ցույց տալիս, ինչքանը տվեց, ինչքանը մնաց, ու արդեն զրոյացավ, նշանակում է կանջատվի, շուտով, մի կաթի լավ էլ չի տա, չէ, գնացինք, աս ինչ եմ նկարել, ու սենց, ասելով, խոսալով, ինգ այն ասում, ինգ ամ հենց գիտեր իրան եմ ասում, նստաց կլնի, նստաց, հրեն, իմ սրտիկը, լավ ես, ջուրն էլ բերեցինք, գնանք տուն, նստենք, չգիտեմ խի, որ այս նստարանին նստում ենք, մի հատ նայեք էլ իրանց սերը չի ավարտվում ընքան, պաչ ու պաչ, բայց սիրում ես Ինգային։ Մամա ասա, որ նկարում ես։ Բայց դու սիրում ես Ինգային։ Հա, նկարի մամ։ Դե մի հատ է պաչ։ Չէ, մամա իշտ ասեմ նկարի։ Չէ, թապտը նկարի։ Նկարում մամ։ Չէ, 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 ձեր մոտ բարանի չկար։ Կար, ոնց չկար։ Իմ պայուսակումա։ Չէ։ Դե ինգա կերակին իծուզի բացի գնադուրը։ Ինչ պան է։ Բացի գնամվերը ամենից սիրուն, լավտունը որ կար։ Այն գորս խրջիտն է, այն հին խրջիտն է, կետի եզերքին, ծարերի տակին, համեցեք սիրելիս։ Մի ատել տուրն ենք կացին, տղայմ է ասել։ Սե։
Ճիշտ է, բացի։ Հա, ճիշտ։ Պտտտի։ Սեղմի ու պտտտի, հա։ Գնաց։ Այս ճան։ Ճան, Հայաստան։ Մի բուր լավ հողի։ Չէ, ոնց է, Ալեքս։ Դու հայոց նոսում։ Հայոց ստան։ Ահա, վսյո։